գույնի մեջքը կպնենք գործին, որ ապրենք։ Պատիվ ունեմ դաշինք։ Կար ժամանակ, երբ հեռուստաէկրաններից այս կողմ չէինք գալիս, մեծից փոքր տարված էինք մեզ շատ հայտնի բանակում և քաղաքում հեռուստասերիալներով։ Այս հումորային ծրագրերը բոլորի սորը դրական էմոցիաներով էին լցնում։ Կերպարներն այնքան տպավորիչ էին, որ մինչ օրս էլ մեծամասնությանը հիշում ենք, և մեր ավանդույթը չխախտելով, Star News-ն անդրադառնում է վաղուց էկրաններին չերևացող կերպարներին՝ հայտնի Քաջիկին, նույն ինքը Վահե Պետրոսյանին։ Նա երկար ժամանակ է ինձ ոչ մի կերպարով հանդես չի գալիս։ Հնարավոր է չկան առաջարկներ կամ միգուցե պանդեմիկ վիճակներ խոչընդոտում։ Ամեն դեպքում ինչ է լինի, նրան չենք մոռացել։ Այս բողոքական նվնվացող կերպարի հերոս նայժմ վայելում է ընտանեկան ջերմությունը և հայրիկի պաշտոնը կատարելով է զբաղված։ Դե իհարկե, սրանից լավ կարգավիճակ ու իրավիճակ չէր էլ կարող լիներ։ Տեսեք, ինչպիսի գեղեցիկ ընտանիք է կազմել և թե որքան են մեծացել նրա զավակները։